Հյուսիս հարավ ճանապարհի Թալին լանջի Կուլանջի Գյումրի հատվածի հայ շինարարները գործադուլ են անում արդեն 6 օր, նրանք հրաժարվում են աշխատանքի դուրս գալ։ Բանվորները պահանջում են կապալառու չինական Սինոհիդրո ընկերությունից բարձրացնել աշխատավարձերը, կրճատել աշխատաժամերը և շինաշխատանքների ընթացքում ապահովել իրենց անվտանգությունը։ Մենք 40 կուբից ավել 50 կուբ բետոնը լցել եմ, որ մեր շուկայական գներով կազմում է 25,000 դրամ մի կուբը, ես 10-ով եմ հաշվում, 400,000 դրամից տալիս եմ մեզի 4,000 դրամ, այդ մի օրվա համար, ու չեն էլ տալիս, պատրաստ չեն տալու, ուր է գնում այդ փողերը։ Ես ասում եմ մեր նախարարությամբ, որ ես հարցին լուծում տան, եթե ես հարցին լուծում չեն տալիս, մենք պատրաստ ենք մեր երածը քանդենք։ Մեր պահանջը նոր մարդկային վերաբերմունք կունենան, ցաղից հանդեպ ամբեսոր մեկը խոսքի, սովորական մի բան, ձեռնոց ես ուզում, երկորվա արմատուրի մեր ձեռնոց ամբես է քրկրիմ, որ վսյո պրձակ, ձեռնոց համար ուզում ես երկոր, ձեր չի տալի մի իձի դամոյ, վսյո իրանց մեզ բարմ կա իձի դամոյ, վսյո, ինչ սմես չեն համաձայնին, հագաճառելու իրավունք չունես կարոջը, դու պետք է գլուխդ կախ, ստրուկի պես ինչ սմեն են ես։ Մենք աշխատում ենք ամբողջ օրը, մեզ ծանր աշխատանքներ են կատարում, վճարում են շատ ցածր գներով, վերաբերվում կար հասարակ չկա, ամեն մի հասարակ պատճառից է, այլ ազգ են, իրար չեն կարող հասկանանք, ուղարկում են տուն մի հասարակ պատճառից։ Հյուսիս հարավ տրանշ 3 հատվածի շինարարական աշխատանքներն իրականացնող Սինոհիդրո կազմակերպության գործվածքի, ամրագործների և բետոնալցման բաժնի աշխատակիցները գործի դուրս չեն գա, մինչև չհստակեցվեն պայմանները։ Մեր տղաներից մեկը 4 մետր և ավել բարձրությունից ընկել էր ներքև, հիվանդանոցում արել է ծախսեր, չեքերով ամեն ինչով ներկայացել է գրասենյակ, բայց նրանք ոչ մի տեսակի փոխհատուցում չեն տրամադրել։ Հիմա էլ ունի խնդիր 120,000 դրամ արժե այդ մի ամպուլը, որ ընդունի, որ ոտքը կարկավորվի, չունի այս մարդը այդ գումարը։ Ինչ պետք է անի։ Տարբեր մարմիններին դիմել ենք ստանալով պատասխան, այսօր որոշել ենք, որ փակելու ենք Սինոհիդրո ընկերության ճանապարհները, որպեսզի կանգնեն իրանց շարժը, չկարողանան օգտագործել ոչ մի տրանսպորտային միջոց։ Սինոհիդրո Հայաստանյան մասնաճյուղի փոխտնօրեն Լիու Մինգջյան բանվորների բողոքները անհիմն է որակում, պատրաստ չէ զիջումների գնալ, ասում է, յուրաքանչյուրը բարձրատրվում է իր աշխատանքին համապատասխան։ Ոչ մի մասնագիտություն չի պահանջում, իրանք գալիս են այստեղ ու նոր սովորում են, այսինքն մեր մասնագետները իրանք սովորեցնում են, թե ինչպես աշխատել, հա, այդ ամրանները ինչպես գործել, այդ ամբողջը իրանք սովորում են։ Բանակցությունների սեղանի շուրջ նստել հրաժարվեցին թե չինացի գործարարները, թե հայ բանվորները, վերջիններս փակեցին դեպի չինական շին կազմակերպության հիմնական բազա տանող միակ ճանապարհահատվածը, այդ կերպ խոչընդոտելով երթևեկությանը։ Եթե դες շարունակվի, կարան իրանք ամեն օր մարդ տանեն, աշխատեն, վсё, բիտոնը լցին, այդ մարդկանց թողում են գնում է, վсё, չունեն ձեռները, դակում են ոչ մի տիպի։ Չես աշխատի ուրեմն։ Աշխատար երեք ուշ, դու գնա տղա ջան, Հայաստան ենքան մարդ կան գործ նստած, դու գնա թող մյուսը, մյուսին էլ կսենք գնա։ Ինչի են իրանք ուզում գնալ ճանապարհ փակել, չէ՞ որ այսքանի օրա անդադ իրանց հետ խոսում ենք այդ հարցով, և ինչ որ տարաձայնություններ ենք ուզում լուծել, այդ լուծման պրոցեսում իրանք ոնց որ ուզում են, որ ամբողջությամբ իրանց ուզածով լինի, գնան փակեն ճանապարհները, այդպես ոնց կարելի ասում, ոնց որ դրանով իսկ ոնց որ մենք արտասահմանյան ասում կազմակերպություն ենք ու դրանով ոնց որ ուզենան մեզ սպառնալ։ Ճանապարհաշինարարները չեն բացի ճանապարհները, մինչ խնդրին լուծում չտրվի, վաղն էլ կփակեն անհրաժեշտության դեպքում, մի քանի օր թույլ չեն տա, որ շին հրապարակ ավտոմեքենա մտնի, արդյունքում կձգձգվի նաև Հյուսիս հարավի շինաշխատանքների ընթացքը։ Հեղինե Մանուկյան, Խանովանիսյան, այսօր։